Պարոն Դանիելյան, ես ուզում եմ, եթե հասցրել եք իհարկե ծանոթանալ, հրապարակվել են հարցումներ Միջազգային Հանրապետական ինստիտուտի կողմից իրականացված, ըստ այդ հարցումների խորհրդարանական ընտրություններում ձեր քաղաքական թիմը անցողիկ շեմին մոտ տոկոսներ է ստանալու, նախ ինչպես է գնահատում ես հարցման արդյունքները եւ արդյոք սրանք ինչ որ սպասելի պատկեր էր, որ դուք տեսաք եւ մյուս հարցը պարոն Դանիել, արձագանքեք երկրորդ հարցը կարճ կը։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այս ընթացքում տարբեր հարցումներ են արվել տարբեր կազմակերպությունների կողմից, հարցումների հետ կապված հետևյալը կարող եմ ձեզ ասել, հաշվի առնելով Հայաստանում տիրող իրավիճակը, դա վախի մթնոլորտն է, որ նաև իցույց տրվեց նաև վերջին շրջանում իշխող կուսակցության հանդիպումների ժամանակ, երբ որ մարդը սովորական մի հարց է տալիս եւ նման վերաբերմունքի է արժանանում, բնականաբար մարդկանց մոտ այդ վախի զգացումը կա, երբ որ մարդուն լայք դնելու համար Facebook-յան էջում աշխատանքից ազատում են, երբ որ այլ հայացքների համար մարդկանց աշխատանքից ազատում են, ինչ օբյեկտիվության մասին կարող ենք խոսել։ Բնականաբար հասարակության մեծ մասը խուսափում է պատասխանել հարցերին, ընտրության հետ կապված հարցերին։ Նաև գետնի վրա մենք տեսնում ենք, որ այդ բռնաճնշումները շարունակվում են եւ ընկամ ձեր հարցին, կարծում եմ, որ բավական ժամանակ կա, որ քաղաքական ուժերը այս 3 ամսվա ընթացքում իրենց ծրագրերով ներկայանան, իրենց ասելիքը ներկայացնեն, իրենց պլատֆորմները ներկայացնեն եւ մեր հասարակությունը եւ մեր հանրությունը հնարավորություն ունենա գնահատելու նախորդիվ տրված խոստումները, հատկապես իշխանությունների կողմից, որ 21 թվականին իր ծրագրերում գրեթե 99% ձախողվել է եւ բոլոր տրված խոստումները այսպես ասած տապալել է եւ այն ծրագրերի, որը կներկայացվի տարբեր քաղաքական ուժերի կողմից եւ թող մեր հայրենակիցները որոշեն ում են ավելի շատ իրենց նախապատվությունը տալիս, շնորհակալ եմ։ Պարոն Դանիելյան, բայց ինչ է կարծում, ինչու էին ձեր տոկոսները այդքան ցածր համեմատած 21 թվականի հետ։ Մենք էլ ունենք մեր հարցումները եւ այդ հարցումները բավականին, այսպես ասած, հուսադրող են եւ բավականին տարբերվում են այս հարցումներից, ինչը որ անցկացվել է կոնկրետ այդ կազմակերպության կողմից։ Մեր հարցումների արդյունքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը որևէ շանս չունի իշխանության գալու, այսինքն իրենց տոկոսները եւ իրենց հակավարկանիշը, նախ իրենց հակավարկանիշը ամենաբարձրն է, հետո իրենց տոկոսները որևէ մի կերպ հնարավորություն չեն տալիս իրենց մեծամասնություն ձևավորելու եւ հակառակը կա մի քանի այսպես ասած ձևավորված ուժեր, բևեռներ, որոնք շատ ավելի շատ հնարավորություններ ունեն, ինչը որ ներկայացված այդ հարցումների արդյունքում։